նախագահներ մի քանի խնդիրներ, որոնք ինքը հաջողությամբ լուծեց։ Առաջին, գիտենք, որ սահմանադրական փոփոխություններից հետո ազգային ժողովը բավականին մեծ լիազորություններ էր ստանալու եւ հատկապես մեծ էր լինելու լիազորությունը 2017-18 թվականի ապրիլից հետո։ Գիտենք, դա հաշվառելով այն հանգամանքը, որ նախագահն ինքը ցանկություն ունի 18 թվականի ապրիլից հետո այս կամ այն կարգավիճակով նոր քաղաքական դաշտում, ապա եթե ազգային ժողովը լիներ քաղաքական մարմին, դա կարող էր այս կամ այն չափով նրան վտանգ ներկայացնել, անկամ եթե հանրապետականները լինեն։ Նրա համար առաջին քայլը կատարվեց ազգային ժողովի, եթե նայում եք, այդ պատգամավորների կազմը, լինի հատկապես հանրապետական կուսակցություն, որտեղ կարծես 10% քաղաքական գործիչ են, 90% այդ վարկանիշայինով ընտրված ոչ քաղաքական գործիչներ, չնայած պատգամավոր ինքը դե յուրը քաղաքական գործիչ է, բայց փաստացի ոչ քաղաքական գործիչ։ Նույնը նաև Ծառուկյան Դաշինքի հետ կարող ենք ասել, տարբերություն չկա Ծառուկյան Դաշինքի վարկանիշայինի և հանրապետական կուսակցության վարկանիշայինի տեխնատների միջև, դա ՀԴՆ հանրապետականի կցորդ, այսինքն ինչպես ցույց տվեցին ազգային ժողովի ղեկավար կազմի ընտրության այդ պատկերը, նախագահն այնտեղ ունի մոտավորապես հանրապետական 75-ից 90 ձայն, 100 ինքնական խորհրդան, դա բավականին նորմալ է նախագահը, եթե այնտեղ ընդհանրապես ժողովրդավարական դիզայնի դեր է կատարում։ Սա մեկ։ Երկրորդ, ազգային ժողովի նախագահի ընտրության հարցներ, որ ինչու այդ նման կատեգորիա անցնտրվեց, սա նույնպես ուրեմն նետակիրը, որտեվ ճիշտ ազգային ժողովը ինքը դա իջեցվեց, կարելի ասել շարքային, ապակաղական մարմին դարձվեց եւ կարելի ասել իջեցվեց ժեկի մակարդակի, բայց ամեն դեպքում, որ ազգային ժողովի նախագահ լիներ, եթե ասար քաղաքական ապագա ունեցող գործիչ, անկամ հանրապետական կուսակցության, ապա երկու վտանգ կար, եթե նախագահին չհաջողվեր այս կամ այն կարգավիճակով դառնալ ուրեմն վարչապետ, անկախ թե ինչ պատճառով չհաջողի դառնալ եւ վարչապետ ուրիշ մարդ լինի, չէ բացառվում տեսականորեն անկամ, որ ազգային ժողովի դեպքում հանրապետական ղեկավար, երկասարդ ղեկավար, որ քաղաքական ապագա կարող է ունենալ, նա ասես ինչ որ հարցերում դաշինքի մեջ մտնելով ապագա ուրեմն վարչապետի հետ, փորձեն նախագահի ապագա, նախագահի, այսօրվա գործող նախագահի 18 թվականից հետո ինչ-ինչ կարգավիճակով, եթե ոչ վարչապետի կարգավիճակով, նախագահի քաղաքական կշիռը ի՞նչ հասկան։ Դա նույնպես ուրեմն շատ դուրս եկավ հարցից, որովհետև 70-ի մոտ մարդը քաղաքական ապագա չի ունենում, առանց որ ազգային ժողովի նախագահան հանրապետական կուսակցությունում ինչ որ ասես ասած թիմակիցներ կամ կշիռն անտարապես չունի, սովորական հիմնարկի տնօրենի կարգավիճակ է։ Սա առաջին խնդիրը, որ ներքաղաքականում նա նույնպես դերակատարություն չպետք է ունենա, ինչպես ազգային ժողովը անկեսել նրա նախագահը։ Երկրորդն, հնարավոր տեսականորեն անգամ հնարավորություն կարող է լինել, որ եթե ազգային ժողովի նախագահներ, ասեմ, ընդգծած քաղաքական գործիչ, նա կարող է մրցակից դիտվել դրսուժերի համար Ռուսաստան արևմուտք ներքաղաքական գործընթացներում, ապագա, այսպես նախագահ ապագա կարգավիճակի հարց։